Գազագերբությամբ Թորոնտոյի հայտարարի հանձնախումբին հայոց ցեղասպանության 107-ամյակի ոգեգոճումը տեղի ունեցավ ապրիլ 23-ին Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ։ Ոգեգոճման սույն ցերնարգին ներկա գտնվեցան Կանադայի դաշնակցային, նահանգային եւ քաղաքապետական ներկայացուցիչներ։ The importance of events such as today's are significant, for the recognition and acknowledgement of genocide prevents history from repeating itself. The act of denial not only re-victimizes the descendants of genocide survivors, it also emboldens the perpetrators to continue with their genocidal policies for years or even decades to come. Not only has the government of Turkey not recognize its crimes of its past, but with its active participation in the 2020 war against the Republic of Artsakh, it has made it clear that the extermination of the Armenian people continues to be its state-sponsored priority to this state. For Armenians, the escalating conflict in Ukraine and the intolerable suffering of innocents rekindled feelings of despair, disappointment, and traumatic memories of the cruelties of war from our own recent past. In solidarity with citizens around the world, Armenians bowed their heads, extended their hands, and prayed for peace. As descendants of survivors whose ancestors were victims of the 1915 Armenian genocide perpetrated by Ottoman Turks, we are acutely aware of the dangers of remaining silent and indifferent in the face of injustice. But is remembering these crimes and honoring the victims really enough to stop the carnage? The simple answer is no. Preventing genocide needs more than just a day of remembrance followed by a pledge of never again. It requires political courage. It requires steadfast leadership. It requires early military and legal action. But most importantly, it requires the relentless pursuit of accountability. If there is no consequence for warmongering despots, and when nations are allowed to keep their ill-gotten gains as a result of their systematic slaughter of innocent civilians, the message is clear. Accountability is negotiable, and brutality can be excused. Meretz Yeghern is a reminder for all that hatred and violence cannot and should not be met with indifference. Each and every one of us has a role to play in making sure such brutality is never repeated. And it starts with taking a stand against discrimination and hate in all its forms, whenever and wherever it occurs. Mes amis, aujourd'hui, c'est aussi l'occasion de souligner la force et l'esprit du peuple arménien. And their vibrant culture. Today, as many as 100,000 Canadians are of Armenian descent and continue to make incredible contributions to Canada. On this sad day, I think of the women, men, and children whose lives were lost and the generations stolen from the world. We must never forget these atrocities. I'm proud that it was under the former Conservative government that Canada finally recognized the massacres as genocide. On behalf of all New Democrats, I want to add our voice in solidarity with the Armenian community to recognize the Armenian genocide. This is a genocide that stole 1.5 million lives, Armenian men, women, and children from us, and it is a horrible loss that we need to recognize so that we can prevent it from ever happening again, not just for the Armenian community, but also to prevent genocides from ever happening again in the world. My grandfather lost 6 brothers and sisters and 40 immediate family members. He was the only survivor.
When I was a kid, I used to sit down and listen to his stories, his challenges, his survival stories. How can I forget those stories? How can I forget and turn my eye when someone comes and denies, first of all, my own family story, my grandfather's survival story, and my nation's story? So that's why we have to be careful. The denial is the last act of any genocide taken around the world. Together, we remember the strength and the bravery of the Armenian people and honor the memory of those who perished during this dark chapter in human history. I commend the Armenian Genocide Commemoration Committee of Toronto for its dedication to ensuring that we never forget this crime against humanity. In doing so, we teach present and future generations to fight hatred, intolerance, and injustice in all its forms. On behalf of all New Democrats, we add our voices in solidarity to recognize the Armenian genocide and to commit to building a world where this type of horrible act never happens again. You see Canada's voice heard loud and strong on many issues, but the silence has been deafening when it comes to our friends in Armenia. And I want to be here to say that whether it's remembering the genocide, whether it's standing forcefully against the Azerbaijan incursion of Armenian territorial sovereignty, we stand with you. We have a growing Armenian community in Brampton, and I'm proud to represent them here today as a friend to the community. Thank you for including me. As someone who's been born, raised, and currently live in this area, actually I just live up the street, I've had the benefit of growing up with so many Armenian friends. To this very day, I count so many Armenians as my closest friends and advisors. And it's because of that, it's because of these friendships that I've learned about the genocide
from when I was a child. They taught me the names of their grandparents, their great-grandparents who were murdered by the Ottoman Turks. They taught me the names of their villages and towns that were erased from the map simply for the fact that they were inhabited by Armenians. When you educate your young people, when you educate young Armenians about what happened, about the truth, it's not just for their own benefit. It's not just for Armenia's benefit. It's for the benefit of our entire society. And as you educate everyone in Toronto, everyone in Canada, everyone in the world, know that we stand shoulder to shoulder with you in remembrance, and we fight for justice with you every single day. Thank you very much. And so I will be here year after year, and I'm here because it is important to come to occasions like this that so profoundly impacted you and your ancestors and affect you personally, as I would expect it would. People often don't understand, and you come to understand it much better when you're in public life, the intergenerational impacts of traumas like this that happened in many, many different communities. Because in this wonderful city where more than half the people who live here came from somewhere else, they experienced life very differently in many cases than people who had been in Canada for generations. And so it is important to come to commemorate those things, but I think as well to redouble the determination that we have here to make sure that hatred and that acts that can lead to things like the Armenian genocide and other events that we often commemorate and memorialize in this city don't happen again. I would like to commend the Armenian National Committee of Toronto for their dedication and commitment to being a voice for the Armenian Canadian community, fostering public awareness on issues faced by the Armenian community, and advocating to advance human rights for members. And we pray especially today for the saints and martyrs of the Armenian genocide perpetrated by the Ottoman Empire. Գիրագի ապրիլ 24-ին կանադահայությունը բանջադիրության իր ցայնը անգամը եւս լսելի դարձուց Օտավայի մեջ թրքական տեսփանադան դիմաց մասնակցությամբ Կանադայի բոլոր շրջաններեն ժամանած հայորդիներու։ Ոգեգոճման հանդիսությունը գազմագերբված էր Կանադայի հայտարարի հանձնախումբի կողմէ ընկերակցությամբ Կանադայի երիտասարդական միության։ Իբր հայեր, իբր ցեղասպանությունը վերաբրող ժողովրդի մեջ առանցորդներ, թիմատուրությունը ցեղասպանական գործողության անմիջականորեն անհրաժեշտ է եւ մեր հավաքական բարդականությունն է։ Առ այդ մենք այսօր ծեր բոլորին դիմաց եկած ենք վերանորոգելու մեր ուխտը եւ խոստանալու ու հավելյալ տապով պիտի շարունակենք մեր աշխատանքները հանուն մեր հայրենիքին բարգավաճման, հանուն Արցախի ինքնորոշման, հանուն հայ տադի հետապնդման եւ հանուն մեր սերունդի հայաբահբանման ու հայեցի տասնյարակության։ We'll continue our millennial struggle
our just struggle, and this time, once and for all, we will be victorious. Ես մեծապես ուրախ եմ, որ այստեղ գտեմ հոծ թիվով երիտասարդություն, որովհետև պիտի գա ժամանակը, որ մենք անցնենք ու երթանք, պիտի գա ժամանակը, որ ինչպես մեր մեծ հայրերը, մեծ մայրերը, մեր հայրերը, մայրերը մեզի ժառանգ ցկեցին ցեղասպանության բայկարի վճռականությունը, մենք ուրախությամբ մեկնենք, գիտնալով, որ կարողացած ենք փոխանցել այդ չարը ցեզի սիրելի երիտասարդներ, որովհետև այս ժողովուրդը երբեք չմեռնիր, եթե ներքնաբես ամուր է, երբեք չմեռնիր, եթե ոտքի է, եւ այսօր ոտքի է հայությունը, ոտքի է հակառակ դարաբանքներուն, ոտքի է հակառակ վերջին արցախյան պատերազմի գոլուստերուն, որ անշուշտ բոլորը ընջած էր, եւ ավելի քան 2 տարի այդ ցավով ենք պատված, բայց նաեւ լավ գիտենք, որ մեր պատմությունը մեզ սովորեցուցած է, թե մենք բարդություններ գրած ենք, բայց ամեն մեկ այդ բարդությունների հետ հաղթանակներ կերտած ենք։ Վգա ցեղասպանությունը, որ մեր միայն 3 տարի հետ հարություն արավ Հայաստանի պետությունը։ Ուրախ ենք, որ հայրենի մեր ժողովուրդն սկսավ ոտքի ելնել այդ ծանր գոլուստերեն ետք, եւ 100,000-ներով մարդիկ արդեն չահերու երթով ոտքի կանգնեցան եւ ըսին մենք պատրաստ ենք։ Մենք պատրաստ ենք դիմակայելու մեր թշնամին, որոնց ժխտողականները այստեղ թափթփած ցևով ներկա են, որոնք ոչ միայն մեր վերքին չեն ցավակցիր, այլ նաև անոր վրա արգ կսեն, որովհետև ժխտումը ցեղասպանության շարունակությունն է բազավես։ Փառք այս ժողովրդին, որ ունի այսպիսի երիտասարդություն, եւ այսօր մենք մեծ ուրախությամբ կանցնենք չարացեզի ակնկալելով, որ նույն վճռականությամբ պիտի շարունակեք պայքարը մինչև վերջնական հաղթանակ։ Դագավին ու դագավին մենք կգտնենք, որ ցեղասպանությունը կշարունակվի ոչ թե մենք մեզ զոհի վիճակի մեջ ներկայացնելու համար, այլ իսկապես որտեղ գիտենք, որ ցեղասպանությունը կշարունակվի, այնքան ադեմ, որ եթե ամբողջ աշխարհը նույնիսկ ճանչնա իրականությունը եւ ճշմարտությունը, ցեղասպանության հեղինակը ինք Դագավին իր իսկ հորինած սուդերուն եւ գեղձիկին գահավադա ու կփորձե զանոնք բարդատրել զոհին ու ամբողջ աշխարհին։ Ցեղասպանությունը կշարունակվի, որտեղ ամեն օր ամբողջ քաղաքակրթությունը, որ պիտի զարգեր այսօր Արևմտյան Հայաստանի եւ Գիլիգիո մեջ, գոյություն չունի։ Ցեղասպանությունը կշարունակվի, որովհետեւ օրե-օր մեր մշակութային գոտոները Արևմտյան Հայաստանին մինչև Արցախ յուրահատուկ ծրագրումով խարտավանանքով կգործանին, որ հայության հետքերը օդեղ են վերցվին։ Ցեղասպանությունը կշարունակվի, որտեղ Արևմտյան Հայաստանի մեջ այսօր եւ ինչու՞ չէ Գիլիգիա Գաբրին թակուն հայեր այսօր ճակատագրական բահով արժև ենք սիրելիներ։ Ճակատագրական բահ է, որովհետեւ պատերազմեն հետ իրար գարցականք են պաշտոնական Երևանը, Բաքուն եւ Անկարան, մեզի զախելով խաղաղության տարաշրջանի սուդ ու փուտ գեղձիկը։ Այսօր բանջարական օր չէ միայն, այսօր ոգեգոճման օր չէ միայն, այսօր ներկայի հրամայականը գանկնիլ է Արցախի եւ Հայաստանի Հանրապետության հանցարու հայության կողքին, որպես իսենք ինչ ալլան ձեր քարոզները, որքանալ մեր փորձեք համոզել, որ Արցախի ղարքավիճակի նշացողը վար պետք է բերենք։ Ինչքանալ մեզի համոզեն իրենց դրանիկները, որ մենք գրնանք Արցախը տեսնել Ադրբեջանի գազի մեջ, սպիրկեն մինչև Հայաստան, երեկվա ճահերտները վգա, մինչև Արցախ, եկած ենք կսելու այդ մեկը գմերժենք համասկային դարողությամբ։ Crimes unpunished are crimes repeated. Crimes unpunished are crimes repeated. Artsakh is Armenia. Artsakh is Armenia. Azeri youth, learn the truth. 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 Չի մտածել ցավը գրած, ատելությունը պրպրած, եւ հաղթության դեմ չխորին,
ի գիտություն այն բոլորի, որ նայում են շիրմին նրանց, միայն իբրև մի բլուրի, որ հարթվում է կամաց, անմիդի պես մոռանալով, որ եթե չար թշնամուտ եմ, ապրողները իրենց ուժով ու զենքով են անբարտելի, ընկածները իրենց ուժով, վրեժով են սարսափելի։ Պատմական այս օրին մեր վճռականությամբ եւ մեր ներկայությամբ գաբացուցենք համայն աշխարհի մեր պայքարը։ Հայը պայքարելու հնարավորություն ունի։ Հայ ունի գամք, ցանկություն եւ նպատակ։ Ուրեմն մեր գործընթացը չի դադարի։ Հետևաբար ասենք հայ ազգ ոտքի, Հայաստան ոտքի։ Այստեղ մենք կանգնած ենք եւ կխոստանանք շարունակել մեր պայքարը, բարդատրելով մեր պահանջը երկար տարիներու ամբողջ հայության պայքարը։ Մենք այստեղ ենք Արցախի ժողովրդին ասելու, թե բոլորս ձեր կողքին ենք։ Կպայքարենք ու կպատերազմենք շարունակել պահպանելու մեր հողը, մեր մշակույթը, մեր լեզուն, մեր արվեստն ու մեր գրոնքը։ Արցախը երբեք մաս չկազմած Ադրբեջանին եւ երբեք մաս պիտի չկազմեն։ Արցախը միշտ եղած է եւ մնալու է հայկական։ Զարգ շարունակ, մինչև կարմիր ոճրի նողգալի քրքիջը խեղդվի, մինչև արդարության վսեմ քորձը հաղթանակի, եւ այն ժամանակ հավադա նահատակ ժողովուրդ, արյունարփու թշնամիտ անգամ ձուն կչոքի ու կգոչի հարկանք քեզ։ Պայքար մինչև հաղթանակ! Պայքար մինչև հաղթանակ! Eastern Turkey is Western Armenia! Eastern Turkey is Western Armenia! Turkey recognize the Armenian genocide! Turkey recognize the Armenian genocide! Այսօր կանգնած ենք այստեղ, դարձյալ ժամադրված ու հավաքված այս շենքին դիմաց, թրքական այս շենքին դիմաց ու այս շենքին ընդմեջ են մեր բողոքի ցայնը լսելի դարձնելու ու հիշեցնելու Թուրքին եւ ազերին, որ մեր ժողովուրդը ձունգի կալ չի գիտեր, որ մեր ժողովուրդը հուսախապլալ չի գիտեր, մեր ժողովուրդը չի կանգնիր, ճիշտ է, ճակատամարտի բարդությունը գրած ենք, բայց ոչ պատերազմի, պատերազմը կշարունակվի, պայքարը կշարունակվի, բանջատիրական պայքարը կշարունակվի ու պետք է շարունակվի, ահավասիկ, վգան, թուգեք, այստեղ համախմբված մեր ժողովուրդի զավակներն են, հողոքի ցայնը լսելի դարձնելու այստեղ թե այնտեղ, որ ոչ մեր պայքարը կշարունակենք, մինչև որ մեր իրավունքներուն դերը հլանք, մինչև որ մեր անժամանցելի իրավունքներուն լուծումը եւ հատուցումը ստանանք։ Գեցե Հայաստանը, գեցե Արցախը, գեցե այ ժողովուրդը եւ գեցե ներթադը։ Հոյիթակեմ Սիմոն Զավարյան մասնաճյուղը գազմագերբած էր մոմավարություն հսկում իհիշադակ հայոց ցեղասպանության 1.5 միլիոն նահատակներուն։ Շաբաթ ապրիլ 23-ին երեկոյան ժամի 7-ին Մարկամի հիշադակի բուրագի մեջ։ Սիրելի ներկաներ, ընկերներ, գրգին ապրիլ է հայոց ցեղասպանության 107-րդ տարելիցին արիթով կհարկենք մեր 1.5 միլիոն նահատակներուն անմար հիշադակը եւ անգամը եւս կբարձրացնենք մեր փողոքն ու արդարության պահանջը համաշխարհային մայրաքաղաքներուն մեջ։ Այսօր թուրքական ու ադրբեջանական ակցիանի մեջ առնված է մեր հայրենիքը։ Վտանգված են Հայաստանի ու Արցախի պետությունները։ Մարտահրավերները բազմաթիվ են եւ ջնշող, սակայն վհատողը չենք։ Ընդհակառակն, թող համայն աշխարհն իմանա, որ դեր զորեն վերաբրողներում մնացորդացի բոբադյա վճռականությամբ վերազինված ենք մեր պայքարի հավաքական կամքը։ Մենք փուր մհող աշխարի վրան, ժայրի պես հաստատ, թաշտի պես հուրթի, մենք թարավոր թիվ փազգիարության, մենք սիրտի անթունդ եւ բարձունք միտքի, մենք մասիսացիկ հայգի սեք ճագադ եւ անխախտ կամքի, անհախտ արարատ։
Այսօր 23 ապրիլ 2022-ին Հայոց Ցեղասպանութեան 107-րդ ամյակի նախօրեին հիշելու եւ պահանջելու գողքին նաեւ մեր ցասումը արտահայտելու Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանի Թուրքիո հետ մշակած բարեկամության թեմ։ Մենք Սփյուռքի մեջ ծնած երիտասարդներս վաղուց սորված ենք հայ մարդու արժեքներու մասին։ Այս արժեքները հայը դարձուցած է միշտ մարդունակ, անգոտրում եւ չհանձնվող։ Այս արժեքները մեզի հասած են մեր մեծ ծնողներեն, մեր պատմության էջերեն եւ Երապլուրի Սուրբ Պանթեոնի շիրիմներեն։ Մենք վաղուց հասկացած ենք, որ փանակցության աշխարհի մեջ ուժի նժարն է ծանրագշիրը, ուժը եւ ոչ մեկ ուրիշ բան։ Բահա ճգնաժամային է եւ օղակը արագորեն կսեղմվի Արցախի եւ Հայաստանի շուրջ։ Իդես այս բոլորին մենք ցեղասպանութենե ժողովրդած ժողովրդի ժառանգներս Հայաստանը գրաված բազում օդար ներխուժողներու անգումը սերդածներս վերստի միտի ընդվզինք եւ վերջանք մեր դունեն ներստապանցած բարդվողականության պիծին։ Վերստի միտի երթվինք, որ թշնամին պիտի չգարենա վայելել մեր հայրենիքը։ Մեզի համար բարձ է։ Այս մեր հայրենիքն է եւ մեր թշնամիներուն կերեզմանը։ Կարելի չէ շարունակել հայրենական կորուստներու այս կահավեժ ընթացքը եւ ցեվացնել, որ օգուտ Հայաստանի է այս բոլորը։ Ուշ կամ գանուխ պատմության անիվը շրջվելու է եւ բոլորին կանգնեցնելու ճակատագրական պատասխանատվության դիմաց։ Այդ օր մենք էովին համոզված ենք, որ հայու պայքարող եւ անգոտրում տեսակը պիտի լա պատմության ճիշտ կողմը։ Եվ հիշյա դերմանավանդ մեուգես միլիոն նահատագացն ազգիս հայոց մեր մեծերը իրենց փորձառութենեն ինչեր թելատրած են մեզի, ինչեր գրած են մեզի, պետք է այդ բոլորը վերադեսության ենթարկենք, որովհետև գփավե ալևս տուղտերու վրա թադաբարդելով ազերիներուն կատարած ոդընցկությունները, տուղտերու վրա թադաբարդելով թուրքերուն կատարած ոդընցկությունները, մենք գործնական քայլեր գուզենք միջազգային ընտանիքեն։ Ինչ է գործնական, առաջին վեհապար հայրապետը 100-ամյակին, որ այստեղ ալ գարտացինք 100-ամյակի արդիվ զետեղված ասկարին արդիվ, գհիշեմ, գհիշեցնեմ և գբահանչեմ, աստված օրհնե բոլորդ։ Կարոտել եմ տունիմ հայրենի Դու ամրոցն ես հազոր հայրերի Ու մատուրն ես դու մեր քանքուշ մայրերի հայրենիք Աղոթում եմ աստված պահպանիր Ու մատուրն ես դու մեր քանքուշ մայրերի հայրենիք Աղոթում եմ աստված պահպանիր Համասկային հայգրթական եւ մշակութային միության քլացոր մասնաճյուղը կներկայացնե Նորա Արմանի աշխարհահռչակ դերասանուհիի եւ թատերագիրի մենակատարությունը։ Այսօր շաբաթ ապրիլ 30-ին ժամը 8-ին Հայգետրոնի սրահին մեջ։ Ներկայացումի ավարտին քինիի եւ բանիրի հյուրասիրություն։ Դոմսերու համար թիմել Աշո Զաքարյանին կամ Լիզետ Սաաչյանին։ Քաշաբաթ հարցյալ ցեզ դեսելու հույսով կփակենք մեր այսօրվա հայտակիրը։ Ձեր ցանոթություններում կամ նվիրատվության համար կրնակ թիմել հետևյալ եջնամագի հասցեին։ Ցտեսություն։